Հիմա ուր են այդ երեխեքը? Ուր են, ժողովուրդ ջան, մի հատ գոնե մեր երեխեքին գտնեն։ Մի բան ասեք, մի խաբեք, ուղղակի դնում եմ, մի խաբեք, թող մի փչեք ժողովուրդ ջան։ Մի խաբեք, ժողովրդին մի խաբեք։ Երեխային կորցրեք ժողովուրդ։ Անհետ կորած զինծառայողների եւ կամավոր Արցախ մեկնացների հարազատները պաշտպանության նախարարության մոտ են։ Ծնողներից շատերը պատերազմի առաջինորից մի լուր չունեն իրենց երեխաներից։ Սեպտեմբերի 29-ին երեխե զանգեց, ասեց մամ ջան, սենց վիճակա։ Ինքը ավակ էր եղել, զեկուցել էր, որ շարժ եմ նկատել։ Նրանից հետո սենց վիճակ ստեղծավ։ Իմ երեխեն խոսած վերջի անգամ ասես «Մամ ջան, ամեն ինչ նորմալ է, լավ եղեք, անջատելա ու լուրջ ունեմ»։ Դիմում եմ, ասում եմ, «Այտենց անունով զինվոր չկա, դուք ուրախ եղեք, որ ոչ վիրավորների մեջ կա, ոչ մահացածների մեջ կա, ոչ անհայտների մեջ կա»։ Բա ուրա, ցնդավ ո՞տ է երեխես։ Ես 3 երեխա ունեմ, որ ամեն իրիկուն ասում է «Մամա, ուզում երազիս պապայսամ, չեն տեր»։ Թող իմ երեխեքին պատասխան տա, ուր է իմ ամուսին, այդքան բան, ես ոչ մի բան չեմ ուզում։ Այստեղ հավաքվածները անորոշությունից մեկ նախարարություն են գալիս, մեկ դիմում մարդու իրավունքների պաշտպանին, շատերը նույնիսկ Արցախ են մեկնել, բայց իրենց հարազատներից ոչ մի տեղեկություն։ Սրանք բոլորը խաբում են ժողովուրդ, սրանք բոլորը խաբում են, ատեն ես սիրում եմ 53-րդ օրն է, բոլորը սրանք խաբում են, մեր երեխեքից տեղեկություն չունենք, խաբում են, ասես մարդկանց քաշում են բոլոր տեղերը։ Դուք իմացեք, մեր երեխեքին ոչ մի խաբար չեն տալու, ոչ մի խաբար։ Ուտեբերի երկուսից իմ տղայից լուր չունեն։ Անածից լսելու գնաց, ես դրա ցավը տանեմ։ Ձուր մեկ օրը գումարտակի հրամանատարին զանգում են ասում, գոր ասում, գոր եղեք, որ ձեր երեխուն ոսկորները բերեն ծախսեն։ Այս սրան է սպասում։ Գերեվարված անհետ կորած զինծառայողների հանձնաժողովի նախագահն ասում է, անհնարինն են անում, որ ծնողներին գոնե մի տեղեկություն հասցնեն, բայց Ադրբեջանը հիմա չի թույլատրում, որ Կարմիր խաչը Ֆիզուլի, Ջաբրայիլ, Կուբաթլու մտնի այնտեղից հայ զինծառայողների մարմինները հանելու համար։ Այս պահի դուրսությամբ այդ տարածքները մեզ համար անհասանելի են, Հայաստանի զորքերի համար անհասանելի են, Ռուսաստանի Դաշնությունը պատրաստականություն է հայտնել, հիմա բանակցում է Ադրբեջանի զինված ուժերի ղեկավար կազմի հետ, որ նաև մենք պատրաստականություն ենք հայտնել, անձամբ ես ինքս պատրաստ եմ, որ մտնեմ այդ տարածքը, եթե հակառակորդ կողմը թույլ տա, հասնենք Ջաբրայել, նույն պատրաստականությունը ձեռք ենք բերել մեր համար։ Հանձնաժողովի նախագահն ասում է, այդ անմատչելի շրջաններում հնարավոր է ողջ մնացած զինվորներ լինեն, խնդրում է ծնողներին մի քիչ էլ դիմանալ։ Բոլորի հետ, բոլորը ընդգրկված են եւ խնդիրը կայանում է այնպիսի հարցեր են բարձրացնում, որ խնդրում եմ բերեք մեր որդուն ողջ։ Նախարարության մոտ հավաքվածներին ինչ-որ բանով օգնելու համար Լուսավոր Հայաստան կուսակցության պատգամավորն է եկել։ Եթե որևիցե մի տեղեկատվություն որպես պաշտոնատար անձ, եթե այս պահին կկարողանանք ինքներս էլ ունենալ եւ փոխանցել ծնողներին, այդքանով կարողանանք գոնե աջակցել, ուրիշ ոչ մի բան։ Իսկ մի բան ասեմ, եթե դուք ուզում եք ժողովրդին օգնած լինել, ասենք մենք ոչ պաշտոն ենք, ոչ քաղաքականությունով ենք զբաղվում, մենք ընդամենը մեր երեխեքին ենք պահանջում։ Պետք լինի ծնողները ամեն օր են գալու, կանգնեն նախարարության շենքի մոտ, միայն թե մի լուր առնեն իրենց տղերքից։ Գանա Մովսիսյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։